Մերոնք վանից են։ Հա։ Իմոնք ալաշկերտեր։ Բա։ Մուշին վանին ալաշկերտին բարև տա։ Mushin vanin alashkerin baretar. Imalenim la emerazi he Garni ur teverun ins ktaniet gbadadim im nakhnyatset garodes chmarni elik beriet kelelao keletan kmarergich mashu babakhovin Ես դառնամ ջրքիր, թե չէ դադաստանին, բարդական գեղմիր. Mr. Galust Muradian, please go to the passport control. Օղայի Galust, ասկանուն եք Muradian, ա? Կանչում ա։ Այ դրա ժամանակը չէ։ Հալա։ Այ Սակո ջան։ Ես իշլավ երկեց սիրան։ Ծավալ տար։ Ախպեր ջան։ Տղին։ Ճմախ։ Աչք շու բանա։ Լավ մարդա իմանում ես, սկզբում տուրս չեկավ, բայց լավ մարդա, խոպինքը կարծումա, որ Հայաստան չենք եղ է, ուրեմն հայրենիքը չենք սիրում. Անուշ մարդ է, ո, սակայն օտարության մեջ ապրող մեր ուս դժվարություններուն անձանոթ է, ադրամը լասանք Azat Galust, Azat Galust, Bari Galust. Allah el spasum. Azat. Tun inchu yegades os, btuiti yegades te biznesi. Meka chi miusnel chi. Aghchkas mod em ege. Zarmigis mod dantisti asela te atamnapuji arhesto sovor. Մեկ էլ զանք խպավ, թե մամե պապե համուսնանում է մեկ է։ Ասամ աղջիկ ճան հեր ես վրազում, մեկ հիչ սպաս։ Ասավ շատ ենք իրար սիրում, վրազա, եկ է։ Մեկ էլ եկո։ Է, դղան կոնե, հայը։ Հա, հայը, բայս թե ովա, ինչ մարդա չեմ իման։ Հա, աղջիկս, անուշս, նկարը գրգելը, էսա։ Աղջիկ սա, անուշը սա, են էլ տղենը։ Այ կալուշ սա։ Հեր ես տղամ։ Հեր ես տղամ։ Հարմը ես իրում տղամ։ Հեր ես տղամ։ Հարմը ես իրում չորջուխներ։ Աղջիկս սիրունը է։ Բայս տղեն մի տեսոքը, կարծես քիթը ծուրը։ Աղջ դա դնախանգիս, ադոր համարալ, իրականությունը ծուրը կտեսնաս, երկու քանաղվոր են, սիրուն չարջուխներ է։ Հեր ես ծոցալում, բաբա։ Հոնդը չէ, սիրուն չարջուխներ։ Ինչ ասան, Հլավա մի հատ աղջիկն է ռուսախոս թարգմանեց, ասում ասկզբից մեզ թված եսի պայթուցիչա, հետը մտածեցինք նարկոտիկը,
Այ մարդասում եմ, հողը նարկոտիկից չեք տարբերում։ Հա, դե ասիմ որ հողապտի թափենք, ոտ մը ծերեմ ենք, ասում եմ, արա բերել եմ ստեղ մի բուր հող։ Հա, համոզեցի, բայց ամենակարևորը թե ջան։ Լավ աշնու ոչխարի բանիրը բերես հազգցանք։ Իսկ սակայն հողը ինչու փերածես։ Յա, ես ինչ ես ասում, այ Սակո ջան։ Ես հասարակ հող չէ։ Ես Արարատյան դաշտավայրի հողա։ Իմ հողամասից Խարբերտում մի կտոր հող ունեմ։ Օրեմտյան Հայաստանի։ Խարբեր չէ, նոր Խարբերտ են ասում Երևանին կպած։ Այնտեղ 500 քառակուսի, այնտեղ մի քանի քառակուսի հող ունեմ։ Կիլոմետր։ Արա, սա Հայաստանը 30,000 քառակուսի կիլոմետրով չէ։ Մետր, հա։ Գիտես, որ պատմությունը հիշեցի, Սակո ջան, արշակ թագավորի։ Այն որ պարսիկները արշակին խաթում փախցնում են։ Պարսիկները։ Բայց երբ եղա ես։ Հա։ Մի օր այս արշակի դեմը բերում են Հայաստանի հող են փռում։ Այ մարդ, այս արշակը հենց ոտքը դնում այս հողի վրա, միանգամից ուժ է գալիս, ոգևորություն է գալիս, հենց ոտքը քաշում է, խղճանում, նվազում, այ հողը, հայրենյաց հողը, այ տենց ուժ ունի, հլա տեսեք ինչ հող, այ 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 Ինչ որ ես ինչ որ իրվա։ Արա շճղեց, արա։ Բաբա, հեր արա, ներոպես պաս, քուշմարքես, արա, ես ինչ է մեջ, ոնց քուշմարքես, բաբա։ Արա ինչ վարակ կեր, այ մարդ իմ հողին չի վարակի այդ ծամը, արդորդես դես, ես ինչ է կարը, արա խիս ես բաբերը, ես այս դղեք ճամ։ Նստացնեմ այդ ջրի ավտոն, բարձրան այդ արագած, հետո իջնենք Սևան, հետո գանք իմ հողամաս մի հատ գար մորդ է։ Արա գիտեք ինչ մորդ եմ անում։ Դու կոնես, էլ չես անի։ Արա խորովածը սենց տժեցնենք, հոտից ես հարևան պետությունները նախանձեն։ Կալուստ, մեկ վարգյան պատկերացում, ես իմ այս թեղերով, թուն, կուգին այդ չուրին ոտորով, թուն ինձի Հայաստանը գծկցնես։ Ել է բարասի։ Ինչ ուսի բաբա։ Ինչ կան է։ Հայաստանը գծկցնես։ Սուստա։ Այո։ Հա, ուզում ես ջրի ավտոյով ցցցնեմ, ուզում ես մապե պապետա ունեմ, պապետայով ցցցնեմ։ Կապիտալիստ ես միտե, 2-5 քառակուսի մետր հող։ Կապիտալիստ եմ ենե գեշտ է։ Հե, տղեք ջան։ Հե, մնաց օրը որոշել։ Օրինակ, սեպտեմբերը ինչ վատ ամիսա։ Է, ոչ, սեպտեմբերը ինչ եմ գնար, սեպտեմբերը քորդի ամիս։ Սեպտեմբեր չի է։ Օգոստոսը լավ չէ։ Օգոստոսը բարապ ամիս է։ Դե օգոստոսը շոգ ամիս է, բայց չէ քալի, ոչինչ։ Օգոստոսի մեկ լավ է։ Էի ճում մեկին, բաբա։ Գուցե 2-5 կամ 6-ի։ Այ մի րոպե պտից օր ասեք, չգիտեմ, մեջ է շենտը զվարտոցուն կաննել։ Իա 7-ին։ Այո։ 7-ին։ Օ։ Ես դու գիտե՞ի։ Ինչ ո՞ր։ Դու գիտե՞ր է ինչ օրա։ Էք։ Հլա տես է։ Դոխիկիս ծնունդա։ Դիտես ոնց կունախանա։ Շատ լավ ունա։ Յոթի։ Յոթի լավ ա։ Տղեի։ Բայց կարող ա չգա։ Ինչ գսա։ Բաբա մեզ փորձոնքից ազատ։ Իմ խոսքը խոսք է, ես որսի կուքամ, ամբաճար կուքամ, այո։ Հա։ Այո։ Բավոր չգա։ Բերում։ Ինչ ես ավազան։ Սակո։ Այո։ Սակո ջան, մի բան ասեմ, էլ այն որ դու քո այն դեղերի պատմությունը պատմում էիր, ես ուշադիր լսում էի, մի խնդրանք ունեմ։ Սակո ջան, չիր ի՞նչ է դեղերիցդ մի հատ մաս պոկես, դնեմ է թողի վրա, որ վստահ լինեմ հաստատ գալա թողես։